տասնամյակներ շարունակ չգործող ջրաբազան և հարակից անխնամ ու քայքայված տարածք Սանցյալում, իսկ այժմ Աչափնյակ վարչական շրջանի Հալաբյան Մարգարյան փողոցների խաչմերուկին հարող տարածքում գտնվող հանգստի գոտին տեղի բնակիչներին է ներկայանում ամբողջովին նորոգված ու բարեկարգված։ Այգու բացմանը մասնակցում են նախագահ Սերժ Սարգսյանը և քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Վիդեք սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կողմից կատարված 3 ամսվա աշխատանքից հետո այգին այժմ ունի ոչ միայն լողավազան ու նոր նստարաններ, այլև խաղահրապարակ, մարզվելու տարածք, բաց և փակ զրուցարաններ։ Բնակիչները գոհ են կատարված աշխատանքից և նշում են. Այգին հիանալի հանգստի վայր է թե մեծահասակների և թե փոքրիկների համար։ Ի դեպ, հանգստի գոտու ստեղծումն ընդհանուր առմամբ արժեցել է 120 միլիոն դրամ։ Սա երևի ամենա այս տարվա մեծ նվերն է Երևան քաղաքին և նաև Աչափնյակի բնակիչներին։ Եվ ուզում եմ շնորհավորել թե երևանցիներին, թե Աչափնյակի բնակիչներին, և նմանատիպ ծրագրերը լինելու են շարունակական, և մենք հաջորդ տարիներին մյուս վարչական շրջաններում կունենանք նմանատիպ կենտրոններ։ Մնում է մենք մեր քաղաքացիներին խնդրենք, որ պահպանեն, որտեղ իրենցն է այգին։ Մենք չունենք մեզ մոտ սենց հանգստի գոտի ու շատ գոհ ենք, թորնիկների հետ գալիս ենք, հանգստանում ենք այս ուրա բացումը, բայց քանի օրա արդեն մենք օգտվում ենք խաղահրապարակից, այս աթոռներից, նստում ենք սեղանների։ Այսօր շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ ու այստեղ այս այյուկ ենք խաղանք։